Այսուհետ Գյումրիում կգործի քաղաքի առաջին դպրոցը, որտեղ կսովորեցնեն դեֆիլե, ճիշտ քայլվածք, կեցվածք եւ ինքնավստահ ներկայանալու արվեստը։ He may be the face I can't forget, a trace of pleasure or regret. Maybe my Քայլվածքը կնոջ համար բավական կարևոր դեր է խաղում ցանկացած իր կյանքի ոլորտում։ Եւ ուզեցի հիմնել դպրոց, որը որ անկախ կնոջ տեսքից, քաշից, բոյից ուղղված կլինի կնոջ քայլվածքի, կեցվածքի հաշվին բարձրացնել իր ներքին ինքնավստահությունը։ Քնարիկ Ավդալյանը տարբեր դիզայներների հետ համագործակցելուց հետո հասկացել է, որ այս ոլորտը շատ հոգեհարազատ է իրեն։ Մասնակցել է Mrs Armenia մրցույթին, դարձել տիտղոսակիր, համագործակցել տարբեր դիզայներների, լուսանկարիչների եւ բրենդների հետ։ Ակադեմիան հիմնելու համար վճռորոշ եղավ նաև դեֆիլեի ուսուցման փորձն ու վերապատրաստումները արդեն որպես ուսուցանող մասնագետ։ Ես այդ հմտությունները սովորեցի եւ Երևանում, եւ Մոսկվայում, որից հետո սկսեց իմ արդեն այդ ուղղությունը աշխատանքի։ Ես սկսեցի դասավանդել դեֆիլե։ Քնարիկի սաներից շատերը մասնակցում են Fashion Week-երի, անգամ նրանցից մեկը Miss Հայաստան տիտղոսին է արժանացել։ Շի Ակադեմիայում նախատեսված են տարբեր խմբեր՝ պրոֆեսիոնալ մոդելների համար, սկսնակների համար, ինչպես նաև այն կանանց և աղջիկների համար, ովքեր պարզապես ցանկանում են սովորել ճիշտ քայլել, պահել կեցվածքը և ձեռք բերել ինքնավստահություն, ընդ որում իրենց համար կարևոր առիթներից առաջ։ Քայլվածք, կեցվածք, ինքնավստահության արվեստը սովորեցնելու եմ դպրոցում ես, աշխատելու են աղջիկների հետ տարբեր խմբերում հոգեբան Տիկին Կնյազյան Հայկուհին, ինչպես նաև Ջեման Ադամյան, ունենալու ենք իր հետ խոսքի հմտությունները։ Ամենակարևորը մարդու կյանքում, կարծում եմ, ճիշտ քայլ կատարելն է ճիշտ ժամանակին։ Այսինքն այստեղ եւ հիմա մարդու սեփական անձի սերը սկսվում է սեփական անձի ճանաչումից։ Դասընթացներն առաջիկա ամիսներին կանցկացվեն Աբովյան 218 կոտորակ 1 հասցեում գտնվող Flex Bird-ի տարածքում։ Գրանցվելու համար ցանկացողները կարող են գրել Ակադեմիայի կամ Քնարիկ Ավդալյանի սոցիալական էջերին։ Շի, քայլ դեպի քո ծաղկումը։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։